Երկրիթիվ մեկտոք շոուի ժամը եկել է, Սակի Սաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Պասադինա քաղաքում գործող LA Few Hair Clinic-ը։ 21-րդ դարում ճաղատությունը այլևս խնդիր չէ։ Երբեմնի խիտ մազերը հնարավոր և կարելի է հետ վերադարձնել։ Այս հարցում ձեզ կօգնեն մազերի փոխպատվաստման նորագույն լուծումները։ Ժամանակակից տղամարդը նման խնդիրներ չի կարող ունենալ, վստահ են LA Few Hair Clinic-ում։ Արդեն մի քանի տարի է, ինչ 48-ամյա Ստելան մոր հետ ընդհանուր հայտարարի չի գալիս։ Ստելայի պնդմամբ մայրն իրեն օր ու արև չի տալիս։ Ես ու մայրս չենք հանդիպում հաճախակի, որովհետև անթադ վեճա, որ պտի դուրս գասես տանից, որ տղես կա։ Երկու երեխաների մայրն այսօր ապրում է երկրորդ ամուսնությունից ծնված որդու հետ, սակայն չի կարողանում միայնակ հաղթահարել ստեղծված դժվարությունները։ Ամուսինս ոչնչով չի օգնում երեխային, ես էլ մենակ աշխատանք չունեմ, ոնց կարամ հասցնեմ։ Ստելայի մոր հետ ունեցած խնդիրների, մոր ու աղջկա հակամարտության իրական պատճառների, մոր շոկային բացահայտումների, տղային միայնակ մեծացնելու և ներկայիս վիճակի մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Որ մեղքիս համար, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու է Ստելան մոր հետ իմ ու քո անում, փորձենք հասկանալ նրան տաղավար հրավիրելով, Ստելա Մելիքյանն է մեզ մի անում, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք տիկին Ստելա, երբ և ինչպես են սկսվել խնդիրները ձեր մայրիկի հետ։ Շատ շուտ, կարելի ասել մանկուց։ Մանկուց խնդիրներ ծնողի հետ ի՞նչ նկատի ունեմ։ Հա, ինդիկատի ունեմ, որ ինքը աղջիկ երեխա չի սիրել ընդհանրապես։ Սա ձեր ենթադրությունն է, թե… Չէ, ինքը ասել է ինձ կոնկրետ։ Կհիշեք ինչ կերպ էր այդ ձևակերպումը։ Դե ասում էր, որ աղջիկ չեմ սիրել, չեմ ուզեցել, որ աղջիկ ունենամ, որ ծնվել ես, չեմ սիրում։ Ու տենց գնացել է պատմությունը ատելության մեջ։ Հետաքրքիր, որ ասում են, տեսեք, այդ խնդիրը առհասարակ հայ տղամարդկանց մոտ կա, իսկ ձեր հայրիկն ինչպես է վերաբերել իր դստերը։ Հայրը սիրում էր, բան չունեմ ասելու, բայց հայրը շուտ մահացավ, 12 տարեկան էի ես, ինքը շուտ մահացավ։ Ու դրանից հետո ձեր մայրիկը սկսեց ասել, որ դուք անցանկալի եք։ Չէ, ավելի շուտ ասել, փոքրուց ասելա ինձ, միշտ ասելա, որ չեմ սիրում աղջիկ երեխա, ես ուզում էի նորից տղա ունենալ, դե եղբայրս մեծս է, բայց մի խոսքով… Ինչ է խնամել ձեզ ներերեցություն։ Խնամել, որպես պարտականություն։ Չէ, ինչ ասել է որպես պարտականություն։ Դուք ասում եք մանկուց չի սիրել, ենթադրվում է, երբ որ սկսել է գիտակցել։ Այսինքն դուք չեք կարող ասել, որ օրինակ մանկած ժամանակ 1, 2, 3 անգամ 4 տարեկանում ձեր մայրը ձեզ չի սիրել։ Երևի հասկացել եք այն ժամանակ, որ մի քիչ գիտակցել եք։ Ճիշտ եմ ընկալում։ Ես ինչ հիշում եմ, այդ… Երբանից եք հիշում, քանի տարեկան էիք, որ հիշում էիք։ Սկսել եմ խոսալ, լսել, հասկանալ, ինքը ինձ միշտ է տասե։ Դպրոց հաճախել եք։ Հա, իհարկե։ Մանկապարտեզ հաճախել եք։ Իհարկե։ Եվ ով է խնամել ձեզ այդ ամբողջ process-ը։ Դե մայրս խնամել է, ես չեմ ասում չի խնամել, բայց սեր առաջ… Բանդարջան, իսկ խնամքն ու սերը նույն բանն է։ Կարծում եմ այո, այս պարագայում, որովհետև խոսքը գնում է մանկահաս երեխայի մասին, ես չեմ կարծում, որ կարող է ծնողը մանկահաս երեխուն չսիրել եւ միևնույն ժամանակ տանել պատշաճ խնամք։ Արդյոք խնամքը պարտականություն չէ։ Ես ձեր դաշտ եմ խոսակցությունը բերում։ Սերը պարտականություն չէ, դու պարտավոր ես սիրելու երեխայիդ։ Իրավական նորմով նշված է հստակ, որ դա պարտականություն է, սակայն ծնողական… Ոչ, ծնողական պարտականությունները օգտանելն է, չէ, որովհետև եթե մի բան չափման միավոր չունի, ո՞նց են դա ապացուցում կա, թե չկա, ո՞նց… Այստեղ բոլոր պահանջմունքները իհարկե մայրը պարտաճանաչ կարող էր կատարել, սակայն այստեղ հուզական պահանջմունքի մասին է խոսքը, որը ըստ երևույթին Ստելան չի զգացել։ Գուցե կնոջ մոտ մի քիչ դա չափազանցված է, որովհետև ես շատ լավ պարոն Դավթյանի հարցադրումներ հասկանում եմ։ Պրակտիկայում, եթե ծնողը չի սիրում, ինչպես դուք եք ասում երեխային, որպես հետևանք չի խնամում, շորերը չի մաքրում, դպրոց չի ուղարկում եւ այլն, այս դեպքում դժվար է պատկերացնել, որ այսպես ռոբոտ
մոտի նման ձեզ ամեն օր կերակրել են, հակցրել են, ուղարկել են դպրոց, բայց անընդհատ ասել են, չեմ սիրում, տղա ծնվեր եւ այլն։ Մի քիչ ուղակի պրակտիկայում մենք չենք հանդիպել։ Տիկիստը այդ տեսանյութում ես առաջին ուշադրություն դարձրեցի այն հանգամանքին, որ ձեր մայրը տանից ձեզ դուրս է հրավիրում։ Ում տունն է դա։ Դա հորս, իմ հայրական տունն է, որտեղ ձեզ հետ մայրիկն այնտեղ չի ապրում, բայց չէ, մայրս ապրում հայրական, այս որտեղ ես եմ ապրում, եղբորս տունն է, բնակարանն է։ Ուրեմն մայրս Հորստանն է, մեծ տղայիս հետ։ Այնտեղ մի սենյակա, դե հնարավորություն չկա, ես էլ փոքր էլի երեխա ունեմ, տղա, ոնց որ չեք տեղավորվում, հետո այդ անդադ այդ վեճը։ Դուք ապրում եք եղբոր տանը, մայրիկն ապրում է ձեր հայրական տանը, բայց խնդրում է ձեզ դուրս գալ ձեր եղբոր տանից։ Հա, որ եղբայրս գա իր տուն, թե հիմա վաճառում է, թե ուզում է բնակվի իր տանը, ես խանգարում եմ։ Բոլորին խանգարում եմ, մի խոսքով, չսիրող մայրը այսօր խնամում է ձեր ավակ որդուն եւ ապրում է իր հետ։ Ես ասեմ, ինքը ինձ բացատրել է, որ տղայա ծնվել, ինքը խնամել է։ Տիկինով Սեբյան, խոսք եմ տալիս, այդ հարցի պատասխանը մենք դրխորքային կլսենք, բայց եկեք հասկանանք նախ եւ առաջ ձեր մայրիկն ինչպես մեզ բացատրեց իրավիճակը եւ որոնք էին իր պատասխանները մեր հարցերին։ Ձեր մի հատ ասացված կա, որ ասում են մեռածի մասին կամ լավն են ասում, կամ ոչինչ։ Ես տղայի տան հետ ի՞նչ կապ ունեմ։ Հանում եմ, որովհետեւ դա իր տունը չի, այդ մեկ։ Այնտեղ են հիվանդ տղայ է, սորյազով հիվանդ, ամուսնալուց վեր Ռուսաստանում։ Բանա իրան չունի կա իր տանը մնա, այն մարդն ասում է, ուզում եմ իմ տանը մնա, մենակ, հանգիստ կարող է ուզում ամուսնանա։ Իսկ ինչի է ինքը խոչընդոտ հանդիսանում։ Ինչ իրավունքով, դուրս չի գալիս, այն փաստորեն էլ է դա եղել, մել ասել է տղին, որ եթե քրիտ գա ինձ դուրս անի, դատի եմ տալու, ո՞մ ա դատի տալու։ Որ մեկն էլ իրան դատի տա, ամեն օր իմ ներվերը սղոցում ա, ամեն օր։ Ինձ չես օգնում, մեկն էլ ինձ օգնի։ Հա ասեն եք, մենք թոշակ ենք ստանում, հասկացանք, բայց այսօր ես տարել եմ 55,000 դրամ խանութում պարտք եմ տվել, տակը ինչ մնաց։ Ի՞նչ պահանջներ ունեք մայրիկից, որ ինձ ներվում է։ Ես պահանջ չունեմ, չէ, չէ, բոլորովին ոչ մի պահանջ էլ ես չունեմ։ Տիկինս Ստելա, ի՞նչն է պատճառը, որ դուք չեք աշխատում, միթե որևէ աշխատանք չեք գտնում ձեզ համար։ Չկա, ասենց մեկ-մեկ պատահում է, տան գործ գնում եմ, անում եմ, բայց դա չնչին, չէ, մասնագիտությամբ չեմ աշխատել, ավարտել եմ հաշվապահ, բայց կյանքում չեմ աշխատել, իսկ Ռուսաստան խոհարար եմ աշխատել։ Եվ այսօր դուք չեք գտնում ոչ խոհարարի աշխատանք, ոչ մաքրուհու աշխատանք։ Մաքրուհու ընդնում է, եթե կազմակերպությունում ամեն ամիս վճարող աշխատանք դուք չեք գտնում։ Հաշվապահի աշխատանք էլ կա։ Ես չեմ աշխատած։ Բազում տեղեր կարող եք դուք տեղավորվել։ Ճիշտ է, եկին այդա, եթե չի աշխատած, գիտեք ինչ սիրելիս, շատ բարդ փոխհարաբերություն է ձեզանում ստեղծվել, մայր աղջիկ, երկու թանկ անձնավորություններ, եւ դուք այսօր հայտարարում եք, որ մանկուց է եղել այդպես, ի՞նչ միջոցներ եք դուք ձեռնարկել, որպեսզի այդ հարաբերությունը մեղմացվի, նորմալացվի, մարդկային դառնա ավելի, ի՞նչ եք արել դուք, անձամբ դուք, ձեր մայրիկի հետ կապված թեմային։ Ես միշտ էլ ինչքանով կարացել եմ, իրա կողքն եմ եղել, ասենք ֆինանսապես ինիկատի ունեմ, հոգեպես մենք շատ հեռու ենք իրարից, շատ։ Տիկին Ստելան հիմա ձեզ ասի, որ ինքը վատ հարաբերություններ ա ունեցել կամ իր կողմից բացասական կողմերն ասի, բայց Տիկին Ստելա, որ մասով ձեր մայրիկի խոսքերի հետ համաձայն չեք, նորվա հնչեցրած, որ մասով համաձայն չեք։ Ես համաձայն եմ, որ պետք ա ես այդ տանից դուրս գամ, դա համար եկել եմ ստեղ հասե, խնդրում բարի մարդկանց, որ պեսի ինձ օգնեն։ Ձեր անդրադառնալով Տիկին Հովանեսյանի հարցին, երկուստեք ոչինչ չի արվել հարաբերությունները կարգավորելու համար, եւ ինձ համար մի փոքր նաեւ անհասկանալի էր մայրիկի կողմնապահությունը երեխաների հանդեպ։ Ես ես դա եի ուզում մատնանշել, այսինքն այն թեզը, որ տղան գերադասելի է աղջկանից, նախ այս խոսքից հավաստվում է, պլյուս մայրիկը չափազանց մարտական էր տրամադրված, ինձ թվում է ձեր պատմության մեջ այնպես չի, որ իրա չեք հասկանում։ Շատ
ստացել, շատ լուրջ իրադարձություններ են եղել, որտեվ ամեն օր չենք լսում մայրը իր աղջկա նման այդքան ագրեսիվ խոսի, չէ՞։ Կողքից ենք փորձել լսել իրականում, թե ինչպիսին է ձեր հարաբերությունների այսպես քարտեզը, ձեր հորաքույրը խոսեց մեզ հետ այդ մասին, եկեք լսենք կողքից կարծիք իրականում մոր ու աղջկա միջև ինչ սև կատու է անցել և երբ։ Են գլխից միշտ Ստելան, կարելի ասել, անտեսված ա եղել իր մոր կողմից։ Պատկերացրեք, որ մորից մայրական անջերմություն, քնքշություն, հոգատարություն, բան ինքը չի ստացել էլի։ Նաև կարամ ասեմ, որ ինքը մոր հոգատարությունը չի զգացել իր ամբողջ կյանքում։ Նախ եւ առաջ ինքը միշտ ասում ա, որ ես աղջիկ երեխա չեմ սիրում, հենց ծնված օրիստը ասել ա։ Հետո տենց երևի, որ աղջկա կյանքը լավ չի դասավորվել, ոնց որ միշտ հոգս ա եղել այդ մի տղային ինքնապահում աղջկա, վախտիկ վախտը անգել, ոնց որ հենց սկզբից ասում էր այդ ամուսին առաջվա նորմալ չի, այդ երեխեն իրան պետք չի, ինչի բերեց, հիմա էլ էր երկրորդ անգամ նորից ինչի բերեց, ինձ ասում էր հանել դու հոգ ունես։ Ես իմ շատ բարդ ա էլի դրանց հարաբերությունները, մի հարկի տակ դրանք բաց հարվածա, որ մի օր առավոտից իրիկու մնան ու չկռվեն, չգիտեմ ոնց ասեմ, դա այնքան խառը ու այնքան խորը արմատներ ունի, ես ձեզ ամեն ինչ չեմ կարա բացատրեմ։ Փաստորեն, ձեր հորաքույրը հաստատում է այն, որ դե տեսեք, բոլորը կասկածում էի։ Բայց կան որոշակի հակասություններ, իհարկե դա վարկած է, չենք կարող փաստել դա, որովհետև մենակ խոսքով չի, որովհետև հորաքույրը նույնպես նշեց, որ չի ուզեցել, որ անգամ կինը տղա երեխա ունենա, բայց փաստացի այսօր ունենք, որ տղա երեխային պահում է իր մայրը։ Նախ նա դեմ է եղել, ոնց հասկացա, ձեր ամուսնություններին։ Այն ժամանակ չէր, տղա կծնվի, հլա այդ ուզին բան չկար, հլա այդ պարզ չէր, բայց այդ ամուսնուս ատել ա այդ առաջի, մի խոսքով այդ երեխին էլ չէր ուզում, որ ես ունենայի։ Որ տարիքում եք ամուսնացել։ 5 ամսվա հղի եմ եղել, ինձ ասելա տանենք հեռացնենք։ Քանի տարեկանում եք ամուսնացել, դիկին։ Շուտ եմ ամուսնացել, բայց երեխայիս ուշ եմ ունեցել այդ առաջնեկից։ Շուտը որն է, անչափահաս տարիքում նկատի ունեք։ 16 տարեկանում։ Իսկ երեխային ունեցել եք 23-ում։ Այսինքն բավական երկար սպասել եք։ Սպասել ենք, ուղղակի այդ տարիները ինքը գաղութում անցկացրել, պարբերաբար նստել, դուրս եկել, բան տենց մի խոսքով։ Ներեգություն, ձեր մայրը չի ուզեցել, որ դուք 16 տարեկանում ամուսնանաք, թե ուղղակի դեմ է եղել ձեր զուգընկերոջը։ Համ երկուսը մի տեղ կարելի ասել։ Իսկ երբ որ գաղութում էր, որտեղ դուք ասեք սպասում էի, որտեղ եք սպասում, մոր հետ էիք սպասում։ Հոր Անցստանն եմ եղել, հա։ Բայց գիտեք, հարց է առաջում, տեսեք, ասում եք երկուսն էր, այսինքն չի ցանկացել, որ դուք նախ անչափահաս տարիքում արժանանա, որը օբյեկտիվ պահանջը կարծում եմ։ Բան չունեմ ասելու, բայց դա նաև արգելվում է օրենքով, եւ երկրորդը ասում եք զուգընկերոջը չի ուզել, այսինքն դրա համար դուք նաև դժգոհություն ունեք։ Ես իսկ ինչի պետք է ես 16 տարեկանում ինչ որ մարդու փնտրե, ես անկողին չեմ փնտրել, 16 տարեկան ես այդ ծերը չեմ տեսել իմ մորից, մի փախել եք նկատմամբ, դա եք ուզում ասել։ Ես ուզեցել եմ ոնց բացատրել։ Գիտեք ինչն է հետաքրքիր, այդ տարիներին, երբ որ դուք անչափահաս եք եղել, այդ սիրո պակասը ոչինչ չի կոչվել, հիմա վերջին տարիներին ընտանեկան բռնության տեսակ կա, անտեսում ա կոչվում։ Այսինքն ինչը որ ձեր կյանքում ենթադրաբար եղել ա, սակայն այն ժամանակ չի ունեցել օրենսդրական անվանում, հիմա դա զարգացել ա այդ իրավ հարաբերությունը, կոչվում ա անտեսում, այսինքն երբ որ ընտանիքի անդամը անտեսում ա մյուսին դրա տարբեր դրսևորումներով, դա օրենքով արգելված է, բայց ամեն դեպքում գիտեք, շատ կան այդ տղամարդիկ էլ կան, առանց մոր քնքշանքի են մեծանում եւ այլն, այսինքն ասել, որ վերջ, ես ընտանեկան բռնության զոհ եմ ու դրա պատճառով իմ կյանքը չի դասավորվել, հետո նորից չի դասավորվել, դա մի քիչ չափազանցված է։ Մի փոքր այստեղ, չգիտեմ, մոր տեսանկյունից դիտել, հա, հարցը, որովհետեւ այնուամենայնիվ մեր հերոսուհին 16 տարեկանում իր ամուսնու հետ այլևս չի ապրել, բայց եթե ուշադիր լինենք, ինքը նորից ապրել է հայրական տանը։ Մի փոքր էստեղ հակասություն է առաջանում, մայրը, որը այդքան չի սիրում իր աղջիկ երեխային, դժվար թե այս չափով աջակից լինի իր աղջիկ երեխային, որպեսզի նորից նա կարողանա իր կյանքը շարունակել։ Ինչ որ մի բան գուցե դուք չեք խոսում։ Որքան եք դուք նրա կալանավայրից վերադառնալուց հետո համատեղ ապրել։
Դե առաջի անգամ մի տարի, հետո էլի նորից նստել ա դուրս եկել, տենց մի քանի տարի տևել ա էլի այդ։ Եվ երբ եք վերջնականապես բաժանվել, եթե բաժանվել եք։ Բաժանվել եմ, ուրեմն հղի էի, իրանք շատ վատ էին ապրում այդ ամուսնուս կողմը, հայրը, մայրը շատ ահավոր վիճակում էին գտնվում։ Այդ ամուսինս ասեց, կլնի, որ հոր անցը տանը մի քիչ մնաս, երեք ամսվա հղիություն էր, ես գնամ աշխատեմ, մի քիչ ոտի կանգնենք էլի, չեն կարողանում քեզ պահենք այդ վիճակի բան, մի խոսքով գնաց ու գնաց, գնաց մի տեղ, ընդեղ ինչ-որ մեկի հետ կապվեց, մի կնոջ, ու օրերից մի օր մի տարեկան էր տղաս, հայտնվեց, հայտնվեց, ասեց, որ փոշման էլա, որ ուզում ամիանա, ճիշտն ասած, ես էլ էի ուզում երեխաս հայր ունենա, որոշեցի, մտածեցի, ներեմ իրան, միանանք, մի խոսքով, դրանից հետո ասեց գնամ Ռուսաստան, այնտեղ կաշխատեմ, մի քիչ կաշխատեմ, կգամ։ Մի քիչ անցավ երեխան համարյա 2 տարեկաներ եկավ ավտովթարից, որ պետք գա հասնի մեզ Վանաձորի ճանապարհին, ավտովթարից մահացավ։ Ինչու տիկին Ստելլան մոր հետ փորձեց կառուցել հարաբերություններ, որոնք չստացվեցին, դրանից հետո նա փորձեց խույս տալով կառուցել նորը, բայց այսօր հայտնվել է խնդիրների առաջ, մենք կփորձենք հասկանալ դադարից հետո։ Սա կիսաբաց լուսամուտներն է, հեռու մի գնացեք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Որ մեղքիս համար, ասում է Ստելլան, ով գտնվում է այսօր երկրիքի մեկթոք շոուի տաղավարում։ Նա մանկությունից էր չի տեսել մայրիկից ու այսօր նրանք կրվում են։ Ինչի համար, փորձում ենք պարզել մենք հենց այստեղ։ Հիշեցնում եմ, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը հրավիրում է բոլորին համագործակցության։ Այցելեք մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն և իհարկե կապվեք խմբագրության հետ, եթե ցանկություն ունեք։ Տաղավար վերադառնալով, մեր զրույցը ձեր մայրիկի հետ բավական երկար տևեց և արդյունքում նա սկսեց տարբեր բացահայտումներ անել, որոնցից մեկն էլ հենց հիմա բոլորիս ուշադրության կենտրոնում է, նայում ենք էկրաններին։ Սկզբից գնաց Դուբայ, Դուբայն չեն գնում, պարզա չէ, ասինք թո գնա կշտանա, երևի թե էլի, ու ընդեղից ինչքան փող ա ուղարկել, կոպեկ ես հավաքել եմ, իրա կեղտոտ փողերը տվել իրան, ձե մի տարի մնաց 5000 դոլար ուղարկել էր, բայց ով չգիտեր ինչով ա զբաղվում, իսկ ինչով պտի զբաղվեր, իրանք էյուն էլ էդ գործով էր, արդեն նա մամա Ռոզա էր, աղջիկ էր հավաքում, կանչում, նա ինձ հետո էլ եկավ, այս երեխու հորեխոր հետ ընկավ, երեխու աչքի առաջ, բայց կահանդուրժեինք, որ նա ստեղ մնար, աղբերը տոմս առավ, ասավ ռադդ քաշի, մակարբի, դու ես մարդկանց կյանքը ուտելու ես, տենց հայտնվեց Ռուսաստանում, ես չեմ ուզում այդ զզվանքի մասին խոսեմ ընդհանրապես էլ, ընդեղել ենքան, պտտվեց, մեկի գլխին էս լակոտին ունեցավ, ու՞մ ա հարցրել, ի՞նչ ա հարցրել, բոլորիս պատիվը գետնյուվատվեի, բոլորիս ցեխնակող է, բոլորիս ես անգամ ես երեխուն, ես մասին ընդհանրապես չեմ ուզում, հիշեմ, որ այդ ձևի կենդանի գոյություն ունի, չեմ ուզում, երեխու հերը մահացածը, դրանք հղի ժամանակ սան դուրս շպրտեցին, որ դա մեր երեխեն չի, գնա ուից փեդայի սարը գնա նրա մոտ, չէ, բայց իրանցներ 100% իրանցնա, դե չգիտեմ, երևի բաներ էին իմացել, ինքն էլ ասել, ասում ա դա ուրիշ նպատակ ա հետապնդել, ասում ա որ մուսուլմանները ծղամարդը մեռնում ա,
այդ աղբերը ամուսնանում է այն մեռած աղբոր կնոջ հետ, ասի չգիտեն որ մուսուլման ես։ Ինչ խոսք սուր է ձեր մայրիկը։ Դուք Ռուսաստանում էիք։ Ոչ միայն սուր, պարոն Մուրադյան, ես սկզբից ինձ համար կասկածել էր այդ ֆրազը, մանկությունից ինչ են սիրել, եւ ես ցավակցում եմ ձեզ, եթե այդ բանը տեղի ունեցել, ձեր հորակույնը պնդեց, որ կա այդ միտքը, բայց հիմա մայրիկի ձեր մայրիկի տեքստից ես ինձ սարսուռ անցավ մարմնովս, գիտեք ինչու, որովհետև այնուամենայնիվ մայրական բնաստ հասկացողություն գոյություն ունի եւ մայրը այդ տրամադրությամբ, այդ ինտոնացիայով չի կարող իրեն զավակին այդպես ներողություն եւ աղջիկը գնա Դուբայ, արտա գնա աշխատանք, աղջիկը գնացել է Դուբայ, դրա համար ուրիշ տեքստ կարող է լինել, եւ ոչ թե ավարտի տեքստը հալա յուղի տեղ ընդունեցին այստեղ ներողություն, դուք եղել եք Դուբայում, ես ասեմ կենսաբանական մայր, ոնց ուզում եք հասկացեք, մի րոպե, Դուբայում աշխատել եք, ինչ եք աշխատել, սրճարանում, մատուցող, ես վերջի անգամ ես անցյալ ամռանը մատուցող եմ աշխատել, ամռանը կար, ինչի է ձեր մայրիկը վստահ, որ դուք ուրիշ մասնագիտության ներկայացուցիչ եք եղել, ես չգիտեմ, այդ արդեն ինքն է ենթա, դե Դուբայ գնում են, բաներ էլ են գնում, բայց ընդունենք, նա անբարոյականությամբ է զբաղվել, անուններ տանք, բարձրաձայնենք, ընդունենք, դուք շատ վատ անբարոյական ներողություն անձնավորություն եք, ընդունենք, բոլոր դեպքերում, հարգելի մասնագետներ, միթե հնարավոր է մոր շրթունքներից նմանատիպ արտահայտություն, ես չեմ կարող ընդունել, լինելով մայր, լինելով ժամանակին զավակ։ Տիկին Այդա, բայց մայրը նաև, եթե անկեղծ լինենք, նաև նշեց, չէ, որ ամուսնու ընտանիքը կասկած ուներ երեխայի հաշվով, բայց 100%-ով ինքը նշեց, երեխան 100%-ով ամուսնուն է, երեխա չէ, ասեց լակոտը, երկրորդ տղայի մասին է խոսքը, իրեն թորնիկն է, չէ, համաձայն եմ ձեզ հետ, բայց այս հնչող բարերը այնուամենայնիվ ունեն հիմքեր, պետք է կարողանանք հասկանալ, ուր է այդ հիմքը։ Եթե Դուբայում աշխատանք կա, ստեղ չեք կարող գտնել, տեսեք, ձեր մոր ասածը, ես իմաստը չեմ տեսնում, որ ձեր մայրը տենց պատկերավոր հորիներ, դետալներով, քաղաքներով, դուք ինչ կմեկնաբանեք։ Ես կմեկնաբանեմ, որ զպարտում է ձեզ, թող ինքը իր անցյալը նայի մի հատ, իր կյանքը նայի, տեսեք, այսինքն ոչ թե արդարանում է, որ չէի ուզում, ես չէի ուզում, բայց քանի որ ինքը իմ մասին այդքան բանը ասում է, բայց դուք գիտեք, չէ որ վատ է անում, Տիկին Հովանեսյան, այսինքն անում, որ ասում է, այսինքն ինչ է ձեր մայրիկի անցյալում, ինչն է խնդիրը, որ դուք հիմա որպես խաղակարդ դա օգտագործում եք, Տիկին Ստելա, հրաց չան, չեմ ուզում, դուք այսքանից հետո շարունակում եք ներողություն պնդել, որ դուք աշխատել եք մատուցող սրճարանում կամ որևէ տեղ այնտեղ, հա, եւ ինչու էր ձեր մայրիկը ձեր կավատ ընկերուհուն բերում որպես փաստարկ հնագույն մասնագիտության ներկայացուցիչ եմ ունեցել, բա ինձ, ես մենակ չէի կարա, վիզա պետք է բացվեր, չէ որ գնայի, գնացել եմ մի տարի, մնացել հետ եկել, դուք բան ունեք թաքցնելու, Տիկին Ստելա, մեղավոր եք ձեզ զգում, ես ինձ, դե 100%-անոց մարդ չկա, բոլորս էլ սխալներ ունենք։ Տիկին Ստելա, ձեր թեմաների չանդրադառնալով հնարավորություն եք տալիս, որ յուրաքանչյուրից ենթադրենք եւ ամբողջացնենք պատկերն այնպես, ինչպես մենք ենք պատկերացնում։ Ձեր ընտանիքը չի ասում, մի ենթադրեք, Տիկին Ստելան ասում է, ինչ ուզում եք, մտածեք։ Ինձ դա չի հետաքրքրում։ Այստեղ այս տաղավարում հնարավորությունն է ինքներդ ձեզ պաշտպանելու, որովհետեւ մայրիկի կողմից կոնկրետ մեղադրանքներ հնչեցին, այնինչ դուք առաջին տեսանյութում նշում էիք, որ աշխատանք ունեք, աշխատանք չկա, սակայն շատ պարզ ճակատով կարող եք ներկայացնել, որ ժամանակ առ ժամանակ գնում եք Հայաստանի սահմաններից դուր, սրճարանում աշխատում եք, չէ, դա գիտեք երբ ա եղել, հարգելիս, շատ շուտ, տեսեք, անկախ դրանից դա երբ ա եղել, իհարկե միանշանակ հասկանալի է, կարծեմ բոլորս հասկացանք, որ հարաբերությունները բավականին լարված ա եղել, բայց ես Տիկին Այդայի հետ իսկապես համաձայն եմ, որ այստեղ ամեն դեպքում մայրն է, մայրը պետք է ավելի ներողամիտ լինի եւ մայրը պետք է իր ձագուկին, իր գիրկը վերցնի, որովհետեւ ինչքան էլ երեխան վատ լինի, մեկ ա պատասխանատուն ծնողն է հանդիսանում, իհարկե դրանով չարթարացնելով որոշում, այս դեպքում ինչպես է բացատրում այն հանգամանքը, որ այդ նույն ձագուկի ձագուկին հենց նույն մայրիկն է պահել, մեր տաղավարում է այսօր
որ տիկին Ստելա նաև ձեր ավակ որդին, 25 տարեկան, ում խնամքով զբաղվել է տատիկը, Արթուր Ծատինյանին եմ տաղավար հրավիրում։ Համեցեք Արթուր։ Արթուր, ինչու եք դուք տատի հետ ապրել, ոչ թե մայրիկի։ Տատի հետ եմ ապրել, որովհետև Պուճուր Վախթվանից իր հետ եմ ապրել։ Ինչի մայրիկի հետ չեք ապրել, բա։ Դե հարց է մայրիկին տեք ուղի, ես երեխա ոնց կա որոշի, տատիկի հետ ապրի, թե մայրիկի հետ ապրի։ 25 տարեկան եք, դուք երբևէ չեք հարցրել։ 25 հարցրել եմ, ինքը իմ տատը ինձ բան ա եղել, խնամակ ա եղել, պահելա ես որպես իր տղա այդտեղ։ Ինչի ձեր մայրիկը զրկված է եղել մայրական իրավունքից, որ ձեր տատը։ Զրկված չի եղել, պրոստը որ խնամակալ լինելու պատճառն այն էր, որ ինքը միակողմանի ծնողազուրկ էր, թոշակ էր ստանում հոր կողմից։ Դուք ինձ հարց եք ներողություն, պատճառը դա չի, ուրեմն երբ որ կան առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ, նույնիսկ առանց դատարան դիմելու համայնքապետարանում որոշակի ձևակերպում են տալիս, այսինքն ձեր մայրը դիմելա, ենթադրում եմ, խնամակալություն, ձևակերպում ստացելա, բայց այդտեղ կարևորը, ահա, դուք երեխայի կողքին չեք եղել, ես որդուն եմ ուզում հարցնել։ Բայց ես այդպես եմ չհասկացա, ինչու՞ չեք եղել։ Ես ծնողը նաև հրաժարվի, չէ՞, կարող է չլինել պարզապես։ Չէ, պետք է Ռուսաստանից եղել, կողքս կլնեիր։ Հիմա էլ է աշխատանք չկար։ Երեխային այցելում էիք այդ ժամանակ, լավ պատահում ա որ։ Արթուր, հիմա նստած մայրիկին եք մեղադրում։ Դո մեղադրում էլ չեմ, ես խեղճ Հարիֆը ընկելա կյանքի այդ ճահիճի մեջը։ Ես էլ եկել եմ ստեղ, որ գոնե մի քիչ պատժ կանեմ, այդքան բանը որ ասավ իր մայրիկը, էլ ինքդքան մեղավոր էլ չի, ես չեմ էլ մեղադրում։ Համաձայն եք տատիկի հետ։ Ոչ տատիկի հետ եմ համաձայն, ոչ է իրանց հետ, իրանք հասարակ մահկանացուներ են, թող մարդ ուղվելա, շտկվելա, երեխա ունի, պահի մեծացնի մի տեղ աշխատի, տուն վարձակալի, տո իր ամուսինը, որ կա այդ երեխին երկրորդ, որ ունեցելա, չեմ էլ ամաչելու, ասելու եմ, այդ խիա թողել իր երեխին, գնացել Ռուսաստանսկի, ամիսը 1000 ռուբլի չի ղրգում, իր երեխի մամի նասկի կամ շոր կոշիկ մի բան առնեն։ Արթուր, դուք հանդիպել եք ձեր մայրիկի երկրորդ կողակցին։ Հանդիպել եմ, քանի հետո զրուցել եմ ունեցել, օջախից մեջ նստած հայհոյանքներով խոսում էր, ասիլա ի՞չի առաջի հարգը, ի՞չավ առաջի հարգը, բայց ես դիմոտ գլուխը ջարդեցի, ի ձևից ազին-ազին էր զանգել, 911, որ գան փրկեն տանեն իրա։ Ո՞վ է երկրորդ երեխայի հայրը և ինչու է ձեր տղայի հարաբերությունները լարված եղել նրա հետ։ Դե հիմա ինքը Ռուսաստանը, այս 4 տարի է երեխուն չի տեսել։ Երեխան քանի տարեկան է։ Հիմա 6, հա, 4 տարի չի տեսել, ոչինչ չի անում, զանգում եմ, բայց համաձայն եք, որ ձեր մայրը շատ լավ տղա է դաստիարակել, շատ ռացիոնալ, ձեր տղայի մտքերը համեմատած միջև ինչ լսում ենք, շատ խելացի, բարի, մարդասեր, մայրիկին սիրում է, տատիկին չի ուզում նեղացնի, տեսնում եք ձեր փոխարեն ձեր մայրը ինչ մեծ աշխատանք ա կատարել, գոնե դրա համար մայրիկին ասել եք շնորհակալություն, որ իմ տղան այսքան խելացի է։ Ֆինանսապես ասել եմ նրան, միայն դա է հետաքրքիր, միայն դա է հետաքրքիր, դուք եւ ձեր եղբայրը, ոչինչ նրան հետաքրքրի դիք ասել է ֆինանսապես եմ շնորհակալ, այսինքն գումար եք ուղարկել, թե ինքնա ձեզ ուղարկել, չհասկացա։ Չէ, ես եմ աշխատել ուղարկել, Ռուսաստանից աշխատել եմ, ամեն ամիս ուղարկել, էլ չեմ ասում ձեզ դայակ ա եղել ընդամենը, էլ չեմ ասում ծնունդներին ավել գումարներ, լավ է կարել ձեր մայրը, լավ եմ արել, իմ երեխուս խաթեր եմ արել, ընկերներ, տեսեք, մենք խոսում ենք մի հարաբերությունների մասին, մենք փորձում ենք տեղավորել մայր ու աղջիկ հարաբերությունները այն բանաձևի մեջ, որն ընդունված է, չի տեղավորվում, որովհետև դա չի եղել, ոնց կարող եմ ես դա բացատրեմ։ Իսկ ով է արգելել, որ լինի, թող լիներ, պարտադիր է, ինչ որ մեկը արգելի, տիկին Հովանիսյան, կան տարբեր մարդիկ, կան տարբեր փող հարաբերություններ եւ կան տարբեր կերպ կառուցված հարաբերություններ, այն որ մենք որպես կոնկրետ լավ վատ հիմավորակավորում չեմ տա, մշակույթ կրող ազգ ենք եւ մենք
ունենք դրա մասին չխոսելու կուլտուրա, 4 պատի մեջ եղավ խնդիրները, եղավ։ Քանի տարվա խնդիրներ են սրանք։ Բա շատ վաղուց։ Այն որ մենք այսօր քննարկում ենք, դա չի նշանակում, չէ՞ որ դա այսօրվա խնդիր է։ Իհարկե ոչ, հարգելի պարոն Մուրադյան։ Տիկին Ստելան մեղադրում է իրեն մորը շատ հարցերում։ Հիմա չենք դիտում դա ճիշտ է, սխալ է, օբյեկտիվ է ոչ։ Ինչի մայրը չի մեղադրում, ներողություն, նույն հաջողությամբ մայրն էլ Ստելային է մեղադրում։ Բայց Ստելան նույն սխալները արել է որդու նկատմամբ, իրեն սեփական, այսինքն կրկնվում է, կրկնվում է։ Մենք սովոր ենք ամեն ինչ գցել ծնողի վրա, փողոցի վրա, շրջապատի, նույն պայմաններում ես տղան շատ ավելի հարգանքով Չի կարելի ամեն ինչ բարդել ծնողի վրա։ Տիկին Ստելան իր մոր հանդեպ ունի կոնկրետ պարտավորություն, այդ թվում նաև պետք է հարգել։ Ես ուզում եմ եւս մեկ բանի վրա ուշադրություն դարձնել, դա ձեր 6 տարեկան տղան է, ով ձեր հետ է հիմա ապրում, ի տարբերություն մեծ տղայի, որը շարունակում է տատիկի հետ ապրել։ Երբ է վերջին անգամ նա հայրիկին տեսել։ 4 տարի է համարյա։ 4 տարի չի տեսել։ Չի տեսել։ Շատ հետաքրքիր է, որ 4 տարի առաջ վերջին անգամ հայրիկին տեսած երեխան, ով հիմա 6 տարեկան է եւ վերջին հանդիպման ժամանակ նա եղել է 2 տարեկան, հայրիկի մասին այսպես էր արտահայտվում մեր նկարահանող խմբի մոտ։ Ես հիշում եմ, որ իմ պապան շատ խմում էր, որ խմում էր հայրս վատ բառեր էր ասում մամայիս, ինձ բան տեղ չէր դնում, մամայիս մենակ վիրավորում էր, իմ մաման շատ վատ բառեր էր ասում։ Ինձ ոբշմ հերեմ նարկաման է, շատ խմում է, ծխում, ապլան է ծխում։ Նարկաման է նշանակում է խմող ու ծխող վատ բան, դե պլան էր ծխում, պապիրոս էր ծխում, ծխախոտ էր ծխում։ Բլանը վատ բան է, որ մարդը ծխումը հետ է տալի։ Ես չեմ ուզում, որ իմ պապան գա ստեղ, ես ուզում եմ մենակ ապրեմ։ Իհարկե, այստեղ սև նոտայով ներկայացվում է հայրիկի կերպարը, որի հետ իհարկե համաձայն ենք, բայց այդ հայրիկին ընտրել եք դուք այս երեխայի համար։ Ոչ, չեք կարող համաձայնել։ 2 տարեկան ասում է մեծերի խոսքերը կրկնում։ 2 տարեկան երեխան կարող է հիշել հայա, եթե անգամ արմատներով ապրել է Բաքու, մայրիկի հետ շփվել է, մայրիկի տեքստը, բայց դա ինքերի հետ մերվել ասեն, մամելա Բաքվի չի կարելի այդ բառը։ Եկեք նման հայտարարություններ չանցնենք, հա, խնդրում եմ, արդեն։ Գնենք էլի, պարոն Մուրադյան, դուք ամենասկզբից շատ լավ բան չի, ով ուզումա ալնի, որ դուց ուզումա ալնի։ Հենա դրա վասպիկանեշտիկները վրեն խփելա գրմախրովածա, դու ասա այդ պրաշլյակ, դու ինչ իրավունք ունես։ Արդուր, խնդրում եմ, այնուամենայնիվ հիշել, որ դուք եթերում եք։ Որևէ երեխա թմրամոլ հասկացության մասին չպիտի իմանա։ Եվ այդքան գունավոր թե ինչ անում։ Ձեր տարբերությունը հենց ձեր օրինակով նայեք, ձեր տատը ձեզ չի թունավորել ձեր մոր դեմ, դրա համար եք այսօր ձուր դեր մորը հարգում։ Իսկ դուք այդ երեխային թունավորում եք մյուս ծնողի հորը թշնամացել է։ Ասեց, ինչ գնացել ես, լարելա, ինչ քո հանդեպ, որ դու վատն ես, դու ես ես, դու են ես, հիմա մեծացել եմ, տեսնում եմ, որ դու այդ մարդը չես։ Բայց հիմա էլ ստացվում է, որ ճիշտ նույն սցենարը գործում է ձեր երկրորդ կողակցի հանդեպ, ճիշտ է։ Եթե նույնիսկ նա ինչ-որ տարօրինակ, պարոն Մուրադյան, ես միշտ երեխային ասում եմ, քո հայրն է, կարող է մի օր ինքը հասկանա, փոխվի։ Ստելա ջան, 2 տարեկան երեխա։ 2-3 էլի, 7-ի մեջ է։ 4 տարի չի տեսնում օրը։ Ուրեմն 2 տարեկանից նա չի տեսնում օրը։ Ինչպես է այսպես տպավորվել այս բարերով, սա սարսափելի է, սա չի կարելի է, սա մեղք է երեխան, ինչպես պետք է սա ապագա։ Իրականում ում և որ մեղքի համար է այս ամենը տեղի ունենում, եկեք փորձենք հասկանալ, դադարից հետո վերադառնալով երկրի TV1 Talk Show-ի տաղավար։
Մեր գործընկերն է Պասադինա քաղաքում գործող LA Few Hair Clinic-ը։ 21-րդ դարում ճաղատությունը այլևս խնդիր չէ։ Երբեմնի խիտ մազերը հնարավոր և կարելի է հետ վերադարձնել։ Այս հարցում ձեզ կօգնեն մազերի փոխպատվաստման նորագույն լուծումները։ Ժամանակակից տղամարդը նման խնդիրներ չի կարող ունենալ, վստահ են LA Few Hair Clinic-ում։ Որ մեղքիս համար փորձում է հասկանալ Ստելան, ով որդու է այսօր երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում է։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք։ Հիշեցնում եմ, մեր տաղավարում հայտնված յուրաքանչյուր մարդու դուք հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու, այցելելով մեր պաշտոնական կայք, կատարելու համար առցանց նվիրատվություն kisabatslusamutner.com կայքում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Անցյալը անցյալ, որ դուք ուզում եք մի կողմ դնել և ներկայում դրա մասին չհիշել, բայց ինչպես հասկանում եք, դա ուղղակիորեն անհնար է։ Տիկին Ստելա, մեր նկարանող խմբին նաև ցույց տվեցիք այն տան պայմանները, որտեղից ձեր մայրիկն այսօր դուրս է հրավիրում ձեզ։ Նայեք էկրանին։ 4 տարի է բնակվում ենք այս տանը, սա հյուրասենյակն է, այս մի սենյակում ենք քնում փոքրիկիս հետ, որտեղ ըստե տակացնում ենք այս սենյակը, մնացած տեղերը ցուրտ է։ Այս էլ ննջարանն է, ստեղ չենք օգտագործում, քնող չկա, մահճակալը չկա, կոտրված։ Հարմարաներանով, որ տանիք ունենք մեր գլխին, վարձ չենք տալիս, այդքան մի բան։ Սա խոհանոցն է մեր, հարմարություն չկա առանձնապես, պատերը, պատալոկը փլվում է։ Մայրս չի հասկանում ինձ, ասում է, որ դուրս արի, այն մարդը պետք է գա իր տուն։ Այն մարդն ասված է, ձեր եղբայրը, այս փոխհարաբերությունների ճիշտ մեջտեղում կանգնած մարդը, ունի դիրքորոշում։ Ունի։ Դուք խոսել եք նրա հետ։ Բացի մայրիկի ձեզ հրավիրելուց դուրս։ Հա, չէ, իրան պետք է իրատունը, ես չեմ նեղանում նրանի փոխհարաբերություններ, ինչպիսին են։ Վատ չի իմ ու իրա, բայց իսկ եղբոր սեփականությունն է։ Իսկ եղբորս եւ մորս հիմա նորից էլի վատ է, պատածած վիճակ։ Տեսեք, ձեր տունը, որ ապրում եք հիմա, ում սեփականությունն է։ Եղբորս։ Այսինքն եղբայրը նույնպես, ճիշտ եմ հասկանում, պահանջ է ներկայացրել, որ իրեն գալուն պես դուք լքեք բնականը։ Դե իրան պետք է արդեն քանի տարի մեզ տեղ ա տվել։ Այսինքն դուք ընդունում եք պահանջը, ճիշտ եմ հասկանում։ Ես ընդունում եմ, բայց ելք չունեմ ախր։ Իսկ հնարավոր եք համարում օրինակի համար ձեր եղբոր հետ նույն տեղը ապրեք։ Ես առաջարկել եմ, ասել եմ գոնե ժամանակա, որ մինչև աշխատանք ունենամ, մինչև կարողանամ տուն վարձել։ Ինձ թվում է տատիկը չի թողի, որ իրար հետ ապրեն, քանի որ նույնիսկ եղբոր հետ գալու ապրելու հարցը մայրը, ձեր մայրը, տատիկն է ընդհանուր որոշում։ Ստեղ ինձ թվում է, եթե եղբոր հարց, բայց պատասխանն ի՞նչ է եղել ձեր առաջարկին։ Ինքը հաշվանդամա հիվանդություն ունի, տենց մաշկային բան, նա չի կարող էլի, երեխա կա փոքր, իրան հանգիստ է պետք, եթե բայց հակառակը այդ հիվանդությամբ մարդիկ խնամքի կարիք ունեն, քանի դեռ ինքը ամուսնացած չի, լավ չէր լինի ամուսնալուծված է։ Ամուսնալուծված է, ամուսնալուծված է, ուրեմն ամուսնացած չի հիմա։ Լավ չէր լինի քույրը կողքը լիներ, օգներ իրան, խնամեր։ Դե որ երեխեն, դե երեխայա, մեկ կվազի, մեկ կխաղա, մեկ ես իմ քերին։ Քերին ձեզ հետ է ուզում ապրել, ինչի՞։ Ինձ տունը ռեմոնտ անենք ես ու քերին։ Ահա։ Ես էի ամուսնանամ, ինքն էի ամուսնանա, սիրուն ապրենք իրար հետ։ Պրոստ էս հարիֆին մի գործա պետք, մեկ է մի ինքը տուն վարձակալի, իր երեխի հետ գնա աշխատի։ Դուք հաճույք եք ստանում, երբ ձեր մայրիկին ասում եք հարիֆ։ Բայնչա գողա, գողականա, բայն հարիֆալի։ Բայնչա։ Հարիֆ բառը այնքան է դա նշանակում, որ ինքը մոր նկատմամբ հարիֆ ծրել են ինձ։ Ես նո փորձում եք ձեր խղճահարությունը ցույց տալ մայրիկի հարիֆին, ասում եք որը չի հարվածում արդեն։ Մամա բառը չասեք։ Ինչ մամա։ Դրանով փորձում ես մամա բառը չասես։ Մամա բառը ասելը դա ասել եմ միլ ավելի լավ է անունով ինձ դիմես, քան թե վատ բառով դիմես։ Ես խոսքի տատիկին կարող եմ ամա ասեմ, բայց իր հետ անունով եմ։ Ամեն դեպքում, եթե մորը չի ատում ու չի հալածում, արդեն լավ է։ Չէ, այս ամենի մեջ ամենադրական կերպարը դա Արթուրն է, ով գոնե իր մեջ
գտել է ինչ որ մարդկային հատկանիշներ, գտասիրություն, իր մորը չի ատում, դա արդեն լավ է ձեր դեպքում։ Եվ ումից այսօր դուք եւ ձեր մայրը ինչու՞ չէ սովորելու բան ունեք։ Այսօր արդեն անցնել հիշել մեղադրանքները մայրիկի հանդեպ, անցյալի ձեզ հանդիպած տղամարդկանց, հաստատ ձեզ այլևս ոչ մի բան չի տալու։ Ձեր տղան նշեց, որ ձեզ աշխատանք է պետք, հիմա ձեզ պետք են գործուն քայլեր աշխատանք ունենալու համար, իսկ աշխատանք չկա արտահայտությունը, արդեն սահմանափակում է ձեզ, աշխատանք միշտ կա, երբ փորձում ենք գտնել այն։ Դե մեր քաղաքում չկա Ալավերդի ենք ապրում։ Բայց դուք թե կիստելա, այնպես չի, չէ՞, որ միշտ Ալավերդիում եք ապրել։ Դուք ո՞նց հասկացաք։ Առնվազն ճամփորդել եք երկու երկիր՝ Ռուսաստանի Դաշնություն։ Ես եղել 6 տարի աշխատել եմ, ճիշտ է, բայց այս երեխաս որ ծնվեց, փոքրս էլ չկարողացա աշխատեմ։ Այն էլ տվեք մայրիկին, գնացեք Ռուսաստան, ներողություն, դուք իմ ենթատեքստը չհասկացաք։ Մինչև հիմա ինձ մեղադրում ա, որ ես իրան թողել եմ ծերություն վայելի, թե պահպանման կետ է։ Այս մարդիկ դրան են սովորում, պարոն Մուրադյան։ Ինչի՞ Հովանեսյան, տեսեք, ինչի՞ չես ուր գնացել ես։ Բալաջա, բայց կարելի է այսօր արդեն ես երկրորդին նրան կվստահեմ այդ տեսակ։ Բալաջան, տղան դպրոց է հաճախում։ Կյանքում արտահայտվում ասում է, իմ երեխան, այ երեխան, այ երեխան։ Դու ինձ քու հետ պետքա տանեիր, ոչ թե մոտ թողայի, որ այսօր էլ ինձանից չնեղանա։ Այսինքն նա նրան էլ չի սիրել։ Արգելի փորձագետներ, եկեք ուշադրություն հավիրենք, դարձենք մեկ հանգամանքի վրա, անձը երեխա է ունեցել բավականին վաղ տարիքում, 16 տարեկան։ Բավական վաղ տարիքում չի ունեցել, 23-ում է ունեցել, 16-ում է ապրում։ Այնուհանդերձ քաղաքացին իր սխալը գիտակցում է, ասում է, ես նույն սխալը չեմ կրկնի, այսինքն հնարա հիմա բացառում այն հանգամանքը։ Ժամանակ չի էլ պահում փաստացի երկրորդին աշխատանքի մասով, տեկին ստելա, ինձ թվում է դուք սովոր եք մեծ փողերի։ Միշտ այնպես է, մարդիկ երբ որ աշխատում են մեծ փողեր համեմատաբար, հիմա ինձ թվում է ձեզ որ առաջարկեն օրը 3000 դրամով մակրություն, դուք չեք համաձայնի, խնդիրը փողի մեջ։ Դե ստիպվածանելու եմ, չեմ ասում, չեմ։ Դե շատ լավ կլինի։ Ստիպվածանելու եմ, որովհետեւ տեկին ստելա, այտենց հարց դերևս չի եղել, որ չպատասխանի կամ այտենց հարց դերևս չի եղել, որ չընդունի այդ հարցում իր մասնաբաժին մեղքը։ Այստեղ խնդիրը մտնոլորտն է, որ բարոյահոգեբանական առումով ընտանիքում իսպար բացակայում է հարգանքը մեկը մյուսի հանդեպ։ Ես պատահական չէի ասում Արտուրի հանդեպ, պարոն Նուրիջանյան, որովհետև դուք որ ասում եք, բանա ամենալավ կետը, լուսավոր կետը Արտուրն է, իդեպ հա, որպես տղամարդ, որ կարողանում է որոշումներ կայացնի, բավականին հետաքրքիր լուծումներ է առաջարկում, բայց ինչ վերաբերում է հարգանքին, հարիվ, չգիտեմ, տարբեր բնորոշումները ցույց են տալիս այն մասին, որ եթե տիկին ստելան պիտի մորը մայրասի, բայց ասի իրացյալ, կարծում եմ ոսկերս տեղ այնտեղ ձևական ոսկի բարերի պատերազմը ստեղծում է։ Միջավայրի մասին է խոսքը։ Սխալներ ունեն, մարդ չկա, որ սխալ չունի գործած։ Իմ ամենամեծ սխալը, որ Արտուրին թողել եմ մորս մոտ։ Ոնց ուզում եք հասկացեք։ Ստում է դա ամենաճիշտ բանն է եղել Արտուրի համար, որ ասել։ Չէ, համաձայն չեմ ձեզ։ Ես համաձայն եմ տիկին Ստելա հետ։ Համաձայն չեմ։ Տիկին Ստելա, դուք բավականին գեղեցիկ տիկին եք։ Դրապուրիչ, դուք պետք է բոլոր հարցերը վերցնեք ձեզ վրա։ Գիտեք ինչու, այլ երկ չկա։ Պետք է դուրս գաք, դուրս գալուց պետք է աշխատեք անպայման։ Ինչ էլ առաջարկեն, պետք է աշխատեք։ Արտուրը պետք է աշխատի, ձեզ օգնի, որպեսզի դուք տուն վարձեք առայժմ։ Արտուր, փոխանակ մայրիկին ասես, հարիվ, գնում ես աշխատում ես, լավ ֆիզիկական ուժի մեջ ես դու։ Եվ մայրիկին ֆինանսապես օգնում ես, այնպես, ինչպես նա է քեզ օգնել ժամանակին։ Բոլոր գործարմես, ապրես, դու շատ լավ տղա ես, դու կարող ես դա անել։ Եվ դուք արդեն համախմբվելով ահագին խնդիրներ։ Հա, լավ ես խոսում, լավ ճարես ասում, Մորքուր ջան։ Այո։ Բայց
աշխատանք պետք է ճարվի։ Ջանիկս, դու պիտի ճարես։ Դեո ես պիտի ճարեմ, ու եմ եկել ստինս։ Ոչ մեկ, ոչ մեկի համար աշխատանք չի ճարում։ Քաղաքացուն պարտադրել այն մշակույթը, որի մեջ համեծացել է։ Ես Արտուր ջան, ներեգություն եմ խնդրում, ես ոնց որ հասկանում եմ, Արտուր այնպեսի միջավայրում է ապրել, այնպեսի շրջապատում, որտեղ այդ բարերը դրանք նորմալ են, դրանք կարելի է եկեք անվանենք թեկուզ քրեական մշակույթ։ Իրականում այդ լեքսիկոնով, ու միջազգային ասեմ, մեր մասնագիտության մեջ մենք պրակտիկապես առնչվում ենք նաև դրան, այդ հարիֆ ասածը նշանակում է սովորական մահկանացուները, ոչ թե այն հարիֆը, որը մենք վիրավորական զորոյս նկատի ունենք։ Այո, մենք բոլորս իրենց ենթամուշակույթով դա է նշանակում, այնպես որ քաղաքացին հենց դա է նկատի ունենք։ Տեսեք, ձեր կյանքը ընդ որում տարիքի հետ կապված, ձեր տղան երիտասարդը, դուք այդքան էլ չէ, առավելևս ձեր մայրը, դուք խնդիրը շտկելու համար շատ քիչ ժամանակ ունեք համեմատաբար։ Ու այս դեպքում ընկնել խոսքերի հետևից, դա ամենաանոքուտ զբաղմունքնա, ասեց սենց, եւ ձեր այնքան լուրջ խնդիրներ ունեք դուք, որ այդ խոսքերը պրիմիտիվ այդ բառախաղը պետքա մի կողմ թողնել ու լուրջ հարցերով զբաղվել, նստել ասել ով ինչ արեց 20 տարի առաջ, ով ու ինչպես է կոչում, դա ձեր խնդիրները չի լուծում, ավելի լուրջ։ Ամեն դեպքում մի բան կարող եմ փաստել, որ հարգելի ընտանիք, միանգամից սենց ասեմ, հա, մեր բոլորիս հորդորը, մեր բոլորիս ակնկալիքը ձեզանից կայանում է մեկ հարցում. միավորվեք, համախմբվեք եւ բոլոր խնդիրները դարձրեք ձեզ համար լուծելի։ Առնվազն դուք ձեր տղաներով տիկին Ստելա ջան։ Մենք համաձայն ենք։ Դուք պետք է մոռանաք, նեղացել եք մայրիկից, նեղացել եք մեկ ուրիշից, մոռացեք բոլորդ, սթափվեք, իրոք քիչ ժամանակ ունեք բոլորդ, սթափվեք, մի քիչ ուղղվեք, նորմալացեք, այդքան վիրավորանք, ինչքան մեկդ մեկի նկատմամբ տածում եք, զարհուրելի է այս այսօրվա մեր մտնոլորտը, այս տաղավարի, երբեք այսպես չի եղել, լարված, գիտեք ինչու, որովհետև գալիս են մարդիկ, մենք ի վիճակ ենք օգնել, բայց այստեղ ձեր ընտանիքում այնքան շատ է ատելությունը, որ կողմից մոտենանք, չենք կարող ասել։ Որ մեղքի համար արտահայտությունը ձեր ընտանիքում բոլորն են ասում, մեկդ մյուսի հանդեպ, թե ինչու եք հենց այդպես եղել նրա հանդեպ, ձեր մայրիկը ձեր հանդեպ, դուք նրա հանդեպ, ձեր որդին ձեր հանդեպ, մինչև դուք չփորձեք, ինչպես դուք էիք ասում տիկին Ստելա, անցյալը թողնել մի կողմ ու ներկան փորձել ապրել, կառուցելով ապագան, ոչինչ չի փոխվելու։ Եվ իհարկե մենք ձեզ առանց նվերների եւ օգնության այստեղից բաց չենք կարող թողնել։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի եւ մեր գործընկերների կողմից առաջին անհրաժեշտության բոլոր իրերը դուք այստեղից առաջին հերթին կտանեք ձեզ հետ, ինչպես նաեւ մեր գործընկերը Վանա գրուպը իր զուզու եւ բոնդեսերտ ապրանքանիշով նվիրում է իր տեսականին։ Իսկ վերջում կոչս բոլորին մեկն է, ցանկության եւ հնարավորության դեպքում արձագանքել այս եւ այլ ընտանիքների, որոնք դուք կգտնեք մեր պաշտոնական կայքում yeraki.w.kisabatslusamutner.com։ Մենք Ստելային եւ նրա ընտանիքի անդամներին ունենք առաջարկ։ Ինչպես նրանք կընդունեն այդ առաջարկը, կշարունակեն աշխատել, կընդունեն ներկան, թե ոչ, ժամանակը ցույց կտա, իսկ մենք էլ այդ ամենը ցույց կտանք մեր ամփոփիչ թողարկումների ընթացքում։ Լավ եղեք, այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։